20 թվականին արդեն ունեցել ենք 93 դիմում բողոք, 21 թվականին արդեն 277 դիմում բողոք ենք ունեցել բնակիչների աշխատողների կողմից, 22 թվականի այս 3 ամիսների ընթացքում արդեն ունենք 104 դիմում բողոք։ 2021 թվականի հուլիսին Հայաստանի Հանրապետության առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի վերահսկողական գործառույթների ինդլայնումից ի վեր աշխատանքային իրավահարաբերություններում տեղի ունեցող խախտումների վերաբերյալ դիմում բողոքների թիվն աճել է։ Գնել Սարգսյանի խոսքով իրենց դիմողների 60%-ը սակայն արդեն իսկ աշխատանքից ազատված կամ դուրս եկած քաղաքացիներն են։ Սոցիալ-տնտեսական մշակութային իրավունքի փորձագետ Տաթև Թոխյանն առանձնացնում է աշխատանքային իրավունքների խախտման հիմնական դրսևորումներն ու մատնանշում ընդհանուր եւ հատուկ բնույթի խնդիրներ, որոնք կարող են պատճառ դառնալ, որ քաղաքացիները հետևողական չլինեն խախտումների նկատմամբ։ Ընդհանուր բնույթի խախտումների պատճառը դրանք օրենսդրական կարգավորումների պակասն է կամ սակավությունը, համապատասխան մեխանիզմների բացակայությունը, որոնք հնարավորություն չեն տալիս անձանց իրենց իրավունքների պաշտպանության համար դիմել եւ հասնել ցանկալի արդյունքի, ինչպես նաեւ Հայաստանում ամենամեծ խնդիրներից է նաեւ իրազեկման պակասը։ Այսինքն շատ դեպքերում եւ գործատուների եւ աշխատողների մոտ չկան իրավագիտակցության որոշակի աստիճան եւ չկա իրազեկվածություն, թե արդյոք ինչ իրավունքներ ունեն այդ ոլորտում, ինչ կարող են անել, որ զերծ մնան խախտումներից, եւ եթե ի վերջո խախտումը եղել է, ինչպես կարող են վերականգնել կամ պաշտպանել իրենց իրավունքը։ Մինչ տեսչական մարմնի լիազորությունների ընդլայնումը, խնդիրների ցանկում փորձագետը ներառում է նաև արտադատական մարմնի բացակայությունը եւ երկրում գործազրկության բարձր մակարդակը։ Ասում է, քաղաքացիները վախենում են կորցնել իրենց աշխատանքն ու համակերպվում են ոչ պատշաճ պայմաններում աշխատել։ Հաշվի առնելով նշված խնդիրները եւ խախտումները բարձրաձայնելու քաղաքացիների խուսափողական տրամադրվածությունը, ստեղծվել է նաեւ էլեկտրոնային հարթակ, որտեղ հնարավոր է անանուն դիմում բողոքներ ներկայացնել։ Քաղաքացին կարող է մուտք գործել էլեկտրոնային այդ հարթակը եւ անմիջապես իր դիմում բողոքը, իր խնդիրը ներկայացնել այդ հարթակով։ Նաեւ անանուն նամակներն ենք մենք ընդունում այդ էլեկտրոնային հարթակով եւ արդեն տված հիմքի հիման վրա իրականացնում ենք վարչական վարույթ եւ վարչական վարույթի ընթացքում արդեն փաստական հանգամանքները պարզում ենք։ Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի գործառույթներից է նաեւ տարեկան պլանային ստուգումներ կատարելը, որի մասին գործատուները նախապես իրազեկված են, իսկ ստուգայցեր լիազորված է իրականացնել միայն COVID-19-ի կախարգելման ուղղված աշխատանքների շրջանակում։ Երբ որ կարանտինը ավարտվեց, մենք այլևս ստուգայց իրականացնելու իրավունք չենք ունենալու։ Օրինակ, մեր տեսուչը համաճարակաբանը մտել է ինչ-որ տեղ ստուգայցի եւ տեսել է այնպիսի բան, որը կարող է վերաբերվել, չգիտեմ, մեր բժշկական սպասարկման վերահսկողության բաժնին կամ աշխատողների անվտանգության, որ արդեն տեսուչը վերադառնալով գրում է զեկուցագիր, որ այսինչ ստուգայցի ընթացքում նաև հայտնաբերել եմ այսինչ խախտում, տեղում ինքը իրավունք չունի դրան ընթացք տալ, որտեվ մենք զննում կամ ստուգում իրականացնում ենք միայն հրամանի հիման վրա, բայց արդեն տեսուչի գրած զեկուցագրի հիման վրա հարուցում ենք վարչական վարույթ մարմնի նախաձեռնությամբ ու արդեն տվյալ բաժինը մեր ոլորտային իրականացնում է վարչական վարույթ։ Տաթև Թոխյանը դրական է համարում այն, որ այլ խախտումներ նկատելու դեպքում դրանց ևս հնարավոր է ընթացք տալ եւ ապահովել աշխատանքային իրավունքների վերականգնումն ու պաշտպանությունը, սակայն կարևոր է նաեւ, որ օրինակ խտրականության դրսևորման դեպքերը չորակվեն իբրև աշխատանքային վեճ եւ քննության առնվեն, քաղաքացիներին հնարավորություն տալով օգտվել արտադատական մարմնի միջոցով իրենց իրավունքները պաշտպանելու հնարավորությունից։ Ընդգծում է, եւ գործատուի եւ աշխատողի իրավունքները պետք է լինեն հավասարակշիռ ուշադրության ու պաշտպանության ներքո։